Expo Ռուսաստան-Հայաստան ցուցահանդեսի բացման առարողությանը մասնակցում էին Ռուսաստանի Դաշնության եւ Հայաստանի Հանրապետության առևտրաարդյունաբերական պալատների ներկայացուցիչները, քաղաքական գործիչներ, գործարարներ։ Ցուցը կազմակերպություն են եկել, որը մասնակցում են, իհարկե պետք է մենք կարողանանք կազմակերպել, որ ամբողջ մեր գործարար աշխարհը մասնակցի, որը իրոք մեծ առաջընթաց կլինի, եւ ասենք թե գործարարի համար եւ արտադրողի համար, որը հիմնական պետք է կարողանան ոչ թե մարդիկ միջնորդով աշխատեն, այլ անմիջապես կապի միջոցով աշխատեն։ Հիմնական մենք ստեղծել ենք եւ կապը Ռուսաստանի հետ ամրապնդել եւ տնտեսության զարգացման համար։ Ցուցուն գազագերբությունից մոտակա մի 25-30-ի մեջ, որը աշխատում են մարդիկ, այլ հարկավոր է, որ հիմնական կառույցը համագործակցի անմիջական կապով, ոչ թե միջնորդով, որը իրոք դրանք օգտագործեն, այստեղ ունենք իրեն այդպես արտադրանք այստեղ գալիս է։ Բայց ամենայնիվս հնարավոր, որ ինքել են ուզում անմիջապես այն գազագերբության, որ գազագերբությունը ինձ այդ արտադրանք օգտագործում է։ Իրենց ցանկությունը դա է, որ ավելի վստահ լինեն, ավելի մեծ թափով աշխատեն եւ ասենք արտադրանքի քանակը ավելի մեծանա։